34 տարի աշխատում եմ այս դպրոցում, օրը սկսվում է այս դպրոցով և առանց դպրոցի չեմ պատկերացնում իմ կյանքը։ Եվ այս տարիների ընթացքում քանի սերունդ եք ճանապարել նոր կյանք։ Եթե հաշվենք 1990 թվականից, երևի թե 25-26 սերունդ ես ճանապարել եմ կյանք, սակայն դպրոցը ինձ համար նորօրյա է, նոր հայտնաբերումներով, բացահայտումներով և ստեղծագործական մեծ աշխատանք պահանջող տաճար է։ Անսահման սեր, անմնացորդ նվիրում, ոչ թե կոչումով, այլև հոգով ուսուցիչ լինելու կարևոր նախադրյալներն են։ Մի ամբողջ կյանք դպրոցում անցկացրած ուսուցչի համար դժվար է ընդունել, որ կենսաթոշակային տարիքում 63 տարեկանից հետո նա այլևս անելիք չունի մի վայրում, որտեղ կերտել է բազմաթիվ ճակատագրեր։ Վաղարշապատի Խաչատուրաբովյանի անվան համար 4 հիմնական դպրոցի մասնագիտացված կրթական աջակցությունների գծով տնօրենի տեղակալ Ռուզաննա Ղազարյանն է դպրոցի մասին խոսելիս հուզվում եմ։ Կարծում եմ, մանկավարժությունը նվիրում է, ես ինքս էլ կենսաթոշակի եմ անցել, արդեն 1 տարի է, և գտնում եմ, որ դեռ ուժերիս բավականին մեծ պաշար ունեմ, որ պիտի տամ դպրոցին, նվիրեմ դպրոցին, ամեն ինչ անեմ երեխաների կրթական որակը բարձրացնելու, հայցի դասիրակությունը ապահովելու համար։ Աշխատանքային օրենսգրքում կատարված փոփոխությունների համաձայն թոշակառու լինել այլևս չի կարող աշխատանքից ազատվելու պատճառ դառնալ։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ չի նշում, որ մարդը մասնագետը կարող է աշխատանքից ազատվել։ Մարդը, եթե ցանկություն ունի և կարող է, համապատասխանում է, պետք է աշխատի։ Բայց Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքի 113-րդ հոդվածով մի քանի կետերով նշվում է, որ աշխատողին կարող են աշխատանքից ազատել այս պայմաններով, որոնցից մեկն էլ ասում է տարիքը լրանալու դեպքում։ Մարդիկ հասկացան, որ սահմանադրությունը շատ ավելի կարևոր է, քան ենթաօրենսգիրքը, աշխատանքային օրենսգիրքը, և փորձեցին այդ հարցը կարգավորել։ Կամո Լալայանը թիվ 4 հիմնական դպրոցում աշխատող 9 թոշակառուներից մեկն է։ Կյանքը նրան տարել է օվկիանոսից այն կողմ, բայց պատմության մասնագետը բարձր ու գնահատված աշխատանքը թողել ու կրկին վերադարձել է Հայաստան։ Ասում է, ուսուցչի աշխատանքը չարքաշ գործ է, միայն թե երեխաների սերն է իրեն դպրոց բերում։ Հակառակ դեպքում 50,000 դրամի համար չարժե նման տանջանքների միջով անցնել, անկեղծանում է ուսուցիչը։ Իմ տարիքի բոլոր մարդիկ մեր դպրոցներից դուրս են եկել, բայց ես միակն եմ, որ երկար ժամանակ մնացի դպրոցին կպած, սիրեցի իմ երեխեքին, իմ առարկան, այսօր դեռ շարունակում եմ աշխատել, չնայած տարիքս թոշակից տարիքը լրացել է։ Կրթական համակարգում տեղի ունեցող բարեփոխումներից ուսուցիչները դժգոհ են։ Վաստակավոր ուսուցիչ Կամո Լալայանի կարծիքով կարևորը կրթության բովանդակությանը հետևելն է, իսկ մեր օրերում կրթության արտաքին փաթեթավորմանն են ուշադրություն դարձնում։ Հատկապես բարեփոխումներն իրականացնում մարդիկ, որոնք բացարձակ դպրոցը մտած չկան, աշխատած չկան, չգիտեն դպրոցը ինչ է, բայց պաշտոններ են զբաղեցնում, որոշումներ են կայացնում։ Դպրոցում գտնվող շատ խելացի մարդիկ, օրինակ, դժվարությամբ են նրանք տանում, աշխատավարձը ցածր է, ինքը շատ պետանդ, քարացած վիճակ է, եթե ինքը չաշխատես քո մասնագիտական կարողությունների վրա, դու չես կարող որևէ բանի հասնել։ Նախկինում տնօրեններն առիթից օգտվել ու աշխատանքից ազատել են թոշակառու մանկավարժներին։ Ցավոք այսօր այդ բացը նկատվում է դպրոցներում մասնագետների սովը։ Ես կողմ եմ, որ աշխատի այն օրենքը, այսինքն թոշակառուները կարողանան իրենց գիտելիքները փոխանցել սերունդներին։ Ես թվում է, եթե մարդը ի վիճակի է աշխատելու, պետք աշխատի։ Իսկ եթե զգա, որ արդեն ինքը չի կարող տալ այն գիտելիքը, որ անհրաժեշտ է ներկա սերունդին, ես ինձ թվում է, ինքը անձամբ դուրս կգա, ես իմ կարծիքը դա է, ես ինքս այդպես եմ մտածում։ Մի կողմից լավ է, որ կարող մարդիկ կարող են աշխատել, բանիմաց մարդիկ կարող են աշխատել, մյուս կողմից էլ վատ է, որ դպրոցի երիտասարդ կադրեր պետք է մտնեն, ինձ ավելի եռանդուն, ավելի գիտելիքներով զինված, որ ես պետք է զիջեմ իմ տեղը, մյուսները պետք է դան աշխատեն, լրացնեն այդ բացը։ Նարեկացու տաղերից ո՞րն է այսօր ձեզ հանձնարարված։
Ալվարդ Միրզոյանը դպրոցում հայոց լեզու և գրականություն է դասավանդում, ունի 40 տարվա մանկավարժական փորձ։ Սիրով եմ մոտենում իմ աշխատանքին և շատ ուրախ եմ, որ նման որոշում կայացվեց, որ թոշակառու մարդիկ, ովքեր ի վիճակի են ֆիզիկապես, եթե տնօրենը գտնում է, որ նա դպրոցին կարող է ինչ-որ մի բանով ավելի օգտակար լինել, թույլ տալ աշխատել, ես դրա համար անչափ շնորհակալ եմ, թեև մինչև այս կարգերը հիմնավորելու օրինականացնելը, մեր դպրոցում մեր տնօրենը դրա վրա շատ ուշադրություններ դարձնում, և թոշակի անցած ուսուցիչները, ովքեր որ իսկապես ընտիր ուսուցիչներ էին, ինքը երկարաձգում էր նրանց պայմանագիրը, և նրանք մնում են ևս մեկ-երկու տարի ու կարողանում էին ավելի շատ բարի կգործել։ Երիտասարդ թե վաստակավոր ուսուցիչ, այս հարցը նժարին չպետք է դնել, կարծում են ուսուցիչները, համեմատությունը տեղին չէ, աշխատանքը պետք է կազմակերպել իշահ երեխաների։ Ալվարդ Միրզոյանի խոսքով երիտասարդներն իրենց օգնում են նոր տեխնոլոգիաները կրթության ոլորտում կիրառելու հարցում, իրենք էլ նորաթուխ ուսուցիչներին փոխանցում են տարիների ընթացքում ձեռք բերած մանկավարժական փորձն ու մեթոդները։ Սա երիտասարդների և վաստակավոր ուսուցիչների պայքար չէ, սա համատեղ աշխատանքի և լավ արդյունքի պայքար է, վստահեցնում են ուսուցիչները։ Հասմիկ Ֆահրադյան, Բեն Անտոնյան, Արմալուր։